ես եղբայր, ինչպես ես քեզ գտնեմ նորից, գուցե տեսնում ես երկնքից, գուցե լսում ես անտառից, հուշիր եղբայր, որտեղ փնտրեմ քեզ աշխարհում, քո շունչս կամ անշունչ քարում, քո զարկն առնեմ հորտանձրևում, իմ թանկ եղբայր, մի սուարամ քո վերկերի, դու ձուլվեցիր ժայրենիքին, վերջին մամջան առավ քամի. Խոսիր ինձ հետ մեղ մի քամով, կարոտս արձակող լույսով, շտապիր ինձ մոտ ճերմակ ամպով, շնչիր եղբայր, իմ տողը քեզ թող տաքացնի, երակներում արձուկ լցվի, իմ ցավը քեզ թող ապրեցնի. Ամեն ցերեկ թող ինձ ոչ ոք չասի երբեք, ուր ես եղբայր, ուր ես եղբայր.